Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Հուլիսի 26-ին ժամը 1:30-ի սահմաններում Գյումրի Վանաձոր ավտոճանապարհի 15-րդ կիլոմետր հատվածում Ջաջուրի ոլորաններում փախվել են Շիրակի մարզի բնակիչ 41-ամյա Արմեն Տոնոյանի վարած BMW X3 մակնիշի եւ Լոռու մարզի բնակիչ 31-ամյա Նապոլեոն Մկրտչյանի վարած Honda Fit մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Մկրտչյանը վերջինիս ուղևոր 31-ամյա Նազենի Շմոյանը տեղում մահացել են, իսկ մեկ հոգի Լոռու մարզի բնակիչ 7-ամյա Դավիթը ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել Գյումրու Մոր եւ Մանկան Ավստրիական հիվանդանոց, որտեղ ավելի ուշ գիտակցության չգալով մահացել է։ BMW X3-ի վարորդի հետ եւս մի հոգի է եղել, ով տեղում ոստիկանության Ախուրյանի բաժին ծառայողների կողմից թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալվել է։ Շարունակվում է Երևանի Աճարյան փողոցում գործող Ավանգարդ հյուրանոցային համալիրի տարածքում այս տարվա մայիսի 1-ին կատարված սպանության դեպքի նախաքննությունը 2024 թվականի մայիսի 1-ի երեկոյան նշված հասցեից անգիտակից վիճակում կրծքավանդակի ձախ կեսի կտրած ցակած վերքով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն էր տեղափոխվել Կոտայքի մարզի Նոր Հաճան քաղաքի 35-ամյա բնակիչ Գևորգ Նազարյանը, ով ժամեր անց գիտակցության չգալով մահացել էր։ Պարզվել է, որ կյանքի հետ անհամատեղելի մարմնական վնասվածքը Նազարյանին հասցրել է Նոր Հաճան քաղաքի բնակիչը, նրա ծանոթը։ Քննությամբ տվյալներ են ստացվել առայն, որ վերջիններից միջև ծավալված խոսակցությունը վերածվել է վիճաբանության, որի ընթացքում նրա ծանոթը սպանելու դիտավորությամբ իր մոտ գտնվող սուր ծակող կտրող գործիքով հարվածել է Նազարյանի կրծքավանդակի ձախ կեսին եւ վերջինիս առողջությանը պատճառել կյանքի հետ անհամատեղելի վիրավորում։ Այնուհետև հանցագործության բացահայտմանը խոչընդոտելու նպատակով իր կողմից շահագործվող ավտոմեքենայով նրան տեղափոխել է այլ վայր։ Ոստիկանությանը տրվել է նշված անձանց հայտնաբերելու վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու հանձնարարություն։ Նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Հուլիսի 23-ին ժամը 6:46-ին մեղադրյալը Սյունիքի մարզի Ագարաքաղաքում է հայտնաբերվել, վերցվել արգելանքի, ներկայացվել վարույթն իրականացնող մարմնին եւ նրան եւս ներկայացվել մեղադրանք։ Ըստ դատարանի որոշման նակալանավորվել է, նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսի 26-ին ժամը 8:30-ի սահմաններում Աբովյան Եղվարդ ավտոճանապարհի Նոր Հաճնի կամրջի վրա բախվել են Kia եւ Volkswagen Touareg մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով մեկ հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի մեղավորը եղել է Kia-ի վարորդը, ով դեպի Աբովյան ընթանալիս դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի ու բախվել Touareg-ին։ Հուլիսի 21-ին ժամը 15:55-ի սահմաններում ոստիկանության բաժին են զանգահարել Հերացի անվան թիվ 1 բժշկական կենտրոնից եւ հայտնել, որ ացելիով ինքնավնասման հետևանքով շտապօգնության 04 խումբն իրենց մոտ է տեղափոխել Արշակունյաց 2 հասցեում գտնվող արդարադատության նախարարության դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում բուժում ստացող մի դատապարտյալի։ Ժամանած ոստիկանները պարզել են, որ բուժօգնության տեղափոխվածը 21-ամյա Նարեկն է, ու առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Ոստիկանները նաեւ պարզել են, որ դատապարտյալ Նարեկը ացելիի միջոցով փորձել է ինքնավնասում կատարել։ Հուլիսի 25-ին ժամը 19:11-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի ներքին Շենգավիթ 11-րդ փողոցի 2-րդ նրբանցքում գտնվող Աղյուսի գործարանում չբնակեցված վագոն տնակի այրվում։ Հրշեջ փրկարարները ՀՌԴՀ մեկուսացրել են 19:38-ին մարել 20:13-ին այրվել են վագոն տնակի փայտե տանիքը, չշահագործվող ցիստեռնի անիվներն ու խոտածածկույթ մոտ 1000 քառակուսի մետր։ Հուլիսի 25-ին Կոտայքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Ազատի ջրամբարում ավտոմեքենան արգելափակվել է ջրի մեջ, դուրս բերելու համար անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Նրանք ջրամբարից դուրս են բերել ՎԱԶ մակնիշի ավտոմեքենան։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մեկ օրում ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 124 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Մասնավորապես, տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 36, խարդախության և թմրանյութի հայտնաբերման 10-ական, ֆիզիկական ներգործության 9, անձնական ունեցվածքի գողության 8, մարմնական վնասվածք պատճառելու և հոգեկան ներգործության 6-ական, ջենքերի կամ շինությունների ռուսմը կասեցնելու ուղությամբ օրենքով սահմանված կարգով միջոցներ չձեռնարկելու 4, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների զենք զինամթերքի արգրավման եւ սառը զենքի հայտնաբերման 3-ական, մարդու առևանգման, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, խոլիգանության, պաշտոնական կեղծիքի եւ անփութության, թմրանյութի իրացման եւ աշխատանքային պաշտպանության կանոնները խախտելու 2-ական, շորթման, պորնոգրաֆիայով զբաղվելուն նպաստելու, կեղծ ապացույցներ ներկայացնելու, նոտարին սուտ տեղեկություններ հաղորդելու, կեղծ եզրակացություն տալու, սուտ ցուցմունք տալու,
սեքսուալ բնույթի գործողությունների հարկադրելու, հաստատքի կեղծիքի, սուտ մատնության եւ ծնողից երեխային ապօրինի բաժանելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող կամավոր ներկայացել 6-ը։ Անցած 1 օրում հանրապետությունը մարզանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, 2 մարզվել է, 12-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Տեսագրությունում պատկերված անձինք որոնվում են նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրի բաժնի ամենքային ոստիկանների ստացած տեղեկությունը հուլիսի 9-ի առավոտյան կատարված գողության մասին էր։ 53-ամյա տղամարդը փոստային բաժանմունքում օգտվելով աշխատակցի բացակայությունից աշխատասեղանի վրայից գումար էր գողացել։ Տղամարդը հրավիրվել է բաժին և խոստովանել առարկա։ Տուժողից ընդունվել է հաղորդում, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Ներքին գործերի նախարարության ենթակաց առայությունների տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Մասնավորապես Սյունիքի մարզային փրկարարական վարչության ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ Գեղանուշ գյուղի մի բնակիչ ներկայացրել է ակոսափող հրացան և ռազմամթերք։ Ոստիկանության Կումայրիի բաժնի և Շիրակ օդանավակայանի գծային բաժանմունքի ծառայողների իրականացրած միջոցառումների արդյունքում արձանագրվել է ինքնաձիքերի, հրացանների, ատրճանակի ու ռազմամթերքի կամավոր հանձման դեպք։ Կալաշնիկովի ինքնաձիգ և ռազմամթեր կամավոր հանձնելու առումով արդյունավետ էր նաև Ջերմուկի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Մարտունու բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգ ու ռազմամթեր կամավոր հանձնելու դեպք։ Տավուշի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում Հարցվաբերդ գյուղի մի բնակիչ բաժին է բերել ակոսափող հրազեն։ Հորդորում ենք ապօրինի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արմավիր քաղաքի բնակիչ 61-ամյա մի տղամարդ տանը և բակում պահում է ռազմամթերք։ Տեղեկությունը ստուգելուց հետո ոստիկաններն այցելեցին տղամարդուն և անձամբ տեսան ռազմամթերքը։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում 61-ամյա տղամարդու տանն ու բակում կատարվեց զննություն։ Հայտնաբերվեցին հրանոթի ու տանկի արկերի գլխիկներ, կրակոցների իրաններ, ռետանու արկի կրակված պարկուչներ, ուսումնական արկեր, պայթուցիկ նյութ և այլ ռազմամթերք։ Տղամարդը հայտնել է, որ ռազմամթերքն իրենն է և այն ձեռք է բերել Արմավիր քաղաքի Ղռեր կոչվող հատվածում։ Քննիչի որոշմամբ նա տեղափոխվել է ձերբակալվածների պահպանման վայր, նախաքննության հանգամանքները պարզվում են։